Քրիստոնեական երկիր մուսուլմանական բարքերով ամեն մի հարցնի մեկ պատասխան։ Եթե մենք իրականությունն ենք նայում և բարքերը ինչպիսին են եղել Հայաստանում, ինչպես է այժմ և ինչպիսին է եղել Օսմանյան կայսրության ժամանակ, Սովետական միության, ապա այնտեղ ավելի հեշտ է եղել, ունեցել են մեկ թշնամի, զավթիչները, Օսմանները կամ ռուսները և պայքարել են դրա դեմ ազգովի, ճիշտ է, ԿԳԲ-իշնիկները և շատերը նաև ազգադավներ, ոչ հայեր, որոնք կատարել են հայերի ոչնչացում, բայց հիմնականում հայ ազգը հատկապես կոմունիստների ժամանակ պայքարել է իր ազատության և իր ձեռքբերումների համար։ Սովետական միությունից հետո այդքան մեծ նվերը, որը մնաց Հայաստանին, այդ առրելի գործարանները և չօգտագործված Հայաստանի հանքերը, բացի Զոդի և Ալավերդու և Մոլիբդենի, մնացածը բոլորը փակ հանքեր էին, ռուսները լավ էլ գիտեին տեղը, ինչ կատարեց Լևոն Տեր-Պետրոսյանը, որը ԿԳԲ-ի գործակալ է, միևնույն ժամանակ Իսրայելի հատուկ ծառայությունների լրտես։ Բայց նա կատարեց Իսրայելի հրահանգը, նախ պետք էր խելացի իմաստուն գործունյա և ազգասեր հայերին վերացվեր։ Դրա համար ոչ մի պատերազմի հոտել չկար, դրա համար նախ ստեղծվեց Ղարաբաղյան այդ պատերազմը, որը պլանավորած էր Իսրայելի և Ռուսաստանի ճանքերով, որից հետո հայերը գրավեցին ահագին տարածություններ։ Դա էլ պատճառն է, որպեսզի 30 տարի հայերն ու ադրբեջանցիք անընդհատ կրակեն իրար վրա և աշխարում միակ պատերազմող երկիրը լինի անընդմեջ։ Դրանք ոչ մեկը պատահական չեն։ Ոչ պատահական էր Սովետական միության փլուզումը, որը Անգլիան արդեն ծրագրավորել էր։ Ոչ պատահական էր, դրանք տարբեր և ֆինանսական և տնտեսական և այլ հարցեր են, մի տեղից տեղափոխում են մեկ այլ տեղ, անգլիացիք, բայց այստեղ հիմնականում մենք ուսումնասիրում ենք Հայաստանի հարց։ Ինչու դրեցին Լևոնին? Ասում են Լևոնը հաղթած, պատերազմը հաղթած նախագահ։ Ոչ մի այստեղ հաղթանակել չկա։ Այս բոլորը ավելի մեծ կարգի խաղեր են, որի փոքր խաղացողները հայերը և ադրբեջանցիներն են։ Ինչ կատարվեց? Նախ Լևոնը պետք է քանդեր գործարանները, ֆաբրիկաները, ավիրեր երկիրը դարձներ անապատ, որը ինքը մութ ու ցուրտ տարիներ ստեղծելով այդ ամենը արհեստական կարողացավ հայերի մեծ մասին, որոնք կարող ուժեր էին, դուրս հրավիրել երկրից, որից հետո Ղարաբաղյան 93-94 թվականների պատերազմը այդ ժամանակ ինչ տեղի ունեցավ։ Լևոնը ոչ մի տարածություններ էլ չգրավեց, դա պայմանավորված էր, Իսրայելը դա կազմակերպել էր հատուկ նրա համար Անգլիայի երանգով, որպեսզի հայերը գրավեն տարածություն և անդադ այս մինչև 19 թվականը հայերն ու ադրբեջանցիք իրար նկատմամբ ունենան թշնամանք և պատերազմը միակը ամբողջ աշխարհում, որ այդքան երկար տևում է, դա հայ-ադրբեջանական սահմանին է։ Այսինքն Լևոնը փայլուն ձևով կատարեց այն Իսրայելի հրահանգները, որը իրեն տրված էր։ Եվ դրանց հետո ինչ էր հարկավոր? Դրանց հետո հարկավոր էր Հայաստանում փոխել մտածելակերպը, փոխել մարդկանց
և ստեղծել այնպիսի համակարգ, որը կարողանար կառավարելի լինել և միևնույն ժամանակ քծնողական, ինչպես մուսուլմանական կարգերն են։ Դրա համար Բաքվում սովորած գերազանցիկ ԿԳԲ-ի աշակերտներ Ռոբիկ Ումուդովին և Սերժիկ Նարիմանովին Լևոն Տեր-Պետրոսյանը բերեց Հայաստան, երկուսն էլ վտարված անշնոր կանգրագետ անձնավորություններ, և նշանակեց ամենաբարձր պաշտոններին, որոնք փայլուն ձևով Արցախից բերեցին նույնպես ազգությամբ ահագին ճղուտներ և իրենց բարեկամներ, և այդտեղ որպեսի ատելություն ստեղծեն հայերի և արցախահայերի միջև, որը տեղի չունեցավ մինչ օրս, այդ ատելությունը տեղի չի ունենում, բայց Ռոբիկն ու Սերժիկը փայլուն ձևով կատարեցին Լևոնի հրահանգները և երկիրը շրջեցին այլ սիստեմայի, այլևս չկար մտածելակերպ, այլևս չկար գաղափարախոսություն, միայն կար կառավարելի ամբոխ։ Ռուբեն Ախվերդյանը, չկարողանալով կարգավորել իր մտքերը, չկարողացավ բացատրի ինչ է ցանկանում ասել, բայց մի տեղ կպավ արտասահման գնացող հայերին, ասենք այս երգահանին, որ այն հայերը, որոնք միշտ Լևոնի ժամանակ ասել են, վերացնենք թուրքաջեհուդական այդ լրտեսներին, հատկապես Լևոնին Վազգենին, ընդհանրապես Հայաստանում հիմիկվա գտնվողները ասել են ոչ, նման քայլի չեն գնա, ժողովրդի կողմից ընտրված են։ Դե եթե այդպես է, պատիվ ունեցող հայը այդ բուրգում չէր կարող մնալ, և պատիվ ունեցողները հեռացան երկրից, քանի որ մնացածը չհամաձայնվեցին այդ մտքի հետ։ Այժմ, ովքեր ինձ լսում են, մեծ մասը, ովքեր գիտեն ինձ և մեզ, գիտեն, որ սա միայն ճշմարտություն է։ Բայց Ռուբենի խոսքերում կա ճշմարտություն, որ Հայաստանում եկան ադրբեջանական, ճիշտ է, նա չկարողացավ իր մտքերը կամ իրականությունը ճիշտ ներկայացնել, եկան երկու ԿԳԲ-ի գործակալներ և այլ Արցախում, որը 70 տարի գտնվում էր Ադրբեջանի տիրապետության տակ, նաև այլ անձնավորություններ, որոնք Հայաստանը վերածեցին մուսուլմանական սիստեմայի, և Հայաստան այսօր, որը վերջին էտապում Սերժ Նարիմանովը հասցրեց կատարելության, կատարելագործեց, որը Նիկոլի այս 10 ամիսներին արդեն պարս երևում է, որ Հայաստանը մուսուլմանական հետամնաց երկրի կառուցվածք ունի իր տնտեսական, քաղաքական և մարդկային հատկություններին համապատասխան բոլոր կառույցները, դրանք մուսուլմանական թերի և երկիրը կործանող կառույցներ են, որը Իսրայելի հրահանգն է և դրանք շատ լավ կատարեցին։ Քոչայանի պահապանները պնդում են, որ պիտի օրենքով դատավարություն լինի մարտի 1-ի գործը։ Լավ օրենքով, բայց օրենքով այս երեք սրիկաներն են և Հայաստանի սահմանադրությունը և օրենքները ձևափոխել ըստ իրենց ճաշակի և որակի, որ օրենքով է տեղի ունենալու Ռոբերտ Քոչայանի դատավարությունը, եթե Նիկոլը սրանցից մեկն է։ Նաև ինչ կատարեց Ռոբերտ Քոչարյանը, հանքերի և Նայիրիտի թալանը, Մադրիդյան սկզբունքներից հետո Կազանյան և այլն այլանդակեց ամբողջությամբ Արցախի հարցը։
թեպետ, և եթե վերցնենք այս երեք սրիկաներին, թե որը ինչ կատարեց Արցախի հարցով, դա այդքան էլ որոշիչ չէ, քանի որ դրսից հրահանգը եղել է, որ պետք է այսօրվա Արցախը ինչ տարածությունով կա, դաշտայինը հանձնվի, սրանք վերցվի և անդադ պատերազմներ լինի, պատճառը որն է. Անգլիացիք ջհուդների օգնությամբ, Իսրայելի և Ռուսաստանի օգնությամբ ստեղծել են այդ պատնեշը, այժմյան Արցախյան այդ փոքրիկ 10,000 քառակուսի կիլոմետրը, հանձնելով դաշտային Ղարաբաղը և այլ նաև հայկական հողեր ադրբեջանցիներին, Բաքվից, Սումգայիթից, նաև Կանձակից դուրս քշելով հայերին, և այսօր ստեղծվել է աշխարում միակ երկու երկրները, որոնք 30 տարի անդադ սամանի վրա, Հայաստան, Արցախ, Ադրբեջան սամանի վրա անդադ կրակոցները և պատերազմը ավարտված չէ։ Դա պատահական երևույթ չէ, երկու Ա քաղաքներին հիմար հանել իրար դեմ, այնքան իրար կրծոտեն, մինչև արյունաքամ լինեն պարկեն, հետո անգլիացիները ջհուդների օգնությամբ կցանկանան Հայաստանը թե Ադրբեջանը լինեն ինչ-որ այլ երկիր կամ մեկին վերացնեն կամ մյուսին, դա արդեն նրանք վերջերս ավելի շատ փոխում են իրենց մտադրությունները, ամեն երամսյակը մեկ մի նոր մտադրության, նույնիսկ երրորդ համաշխարհային պատերազմի սկսելու սկիզբը կամ որ երկրից։ Քոչարյանը նաև ինչ կատարեց, Ռուսաստանին էներգետիկայի վաճառք։ Սա հայերը դիտարկում են, որ սրանով Հայաստանը դառնում է Ռուսաստանի կծորդը, Ռուսաստանի համար ֆորպոստ և այլն, պետք է դա չաներ, եթե նկատի ունենանք այն ինչը նա վաճառեց, ապա մեկ Մերսեդես 600 կարգի մեքենայի գնի, մի էլեկտրակայան էր վաճառում ռուսներին, պարտքի դիմաց տալիս, այսինքն այստեղ ինչ է կատարվում, այստեղ հարցը նա չէ, որ նա էներգետիկան տվեց Ռուսաստանին, այստեղ հարցը ավելի խորն է, այսինքն եթե Սերժի, Ռոբերտի կամ հիմա Նիկոլի ժամանակ հայերը դուրս գան վերացնելու այս սիստեմը, ապա նրանք հոսանքազրկելով Հայաստանը նորից ինչպես 90-ական թվականներին կկատարեն իրենց սև գործը ենիչերների օգնությամբ, հետո նորից Հայաստանը կունենա էլեկտրաէներգիա և շարը կգցեն ռուսների վրա, որ հայերը փորձում էին ռուսական լծից դուրս գալ ֆորպոստությունից, դրա համար նրանք անջատեցին։ Սա կրկնակի երակի խաղեր են, որոնք խաղում են ներքին Հայաստանում հայերիս համար ներքին ճակատում մեր թշնամիները, Լևոնյան այդ տականքները, և դրսից կառավարվում, և որը մեզ ներկայացվում է հայերիս այլ պատճառաբանություններով։ Ռոբերտը վերջնականապես արդյունաբերական հիմնարկների ոչնչացում կատարեց, եթե Լևոնը գողանում էր կարևոր հաստոցները, սարքավորումները, որպեսզի հիմնարկները կանգնեն, չկարողանան հիմնական արտադրանք տալ կամ քոսոտ վիճակի լինեն, ապա Ռոբերտը նաև ստիպում էր հիմնարկների շենքերը քանդեն, արմատուրները կողանալու կամ վաճառելու համար, այսինքն լրիվ անապատ դարձնելով, եթե նույնիսկ սարքավորումների մեծ մասը Լևոնի ժամանակ ոչնչացվել էր, ապա այդ կառույցներում, այդ շենքերում կարող էին հիմա նոր սարքավորումներ տեղադրել և արագ ձևով մի քանի ամսում սկսել արդեն նոր ինչ-որ արտադրանքի համար պայքարել, որը նույնպես դա պետականության նկատմամբ ոչ թե դավաճանություն է, այլ պետական հանցագործ է Ռոբերտ Քոչարյանը, որը ունի 14 միլիարդ ԱՄՆ դոլար և դա
տարբեր ճանապարներով մենք ստուգել ենք, որը անհայրքել է, որից հետո բերեցին Սերժ Նարիմանովին մարտի 1-ի արյունալի այդ կռիվների համար, բայց Նիկոլ Փաշինյանը նստելուց հետո նա նախ պետք է բարձրացներ 16 թվականի հարցը, 104 զոհերը և 230 վիրավորները, 800 հեկտարը էթնիկ հողը, թե ինչու Նարիմանովը նաև արտահայտվեց, որ մենք կռվում ենք 80-ականի զենքերով. Այսինքն Նարիմանովը ծախեց, որ երկու նախորդ նախագաները կերել լափել էին երկիրը և ինքը ստիպված կռվել է այդ զենքերով, թե պետ այդ ոչ մի պատերազմ էլ չէր, դա պայմանավորված էր ինչ-որ գումարի դիմաց, ստանում էր 7 միլիարդ ստանում էր Պուտինը և 200 միլիոն ստանում էր Նարիմանովը, հանձնում էր երկու շրջաններ Արցախի։ Մարտի 1-ի համար Նարիմանովը, Նիկոլ Փաշինյանը, Լևոն Տեր-Բեդրոսյանը նինք չափի մեղավորներ են, ինչ չափի Ռոբերտ Քոչարյանը։ Եթե օրենքը այդ ժամանակ Ռոբերտի մոտ էր, ապա Բուրգի գագաթին միշտ Լևոնն է, և երեք այդ սրիկաները նրանք միայն խաղացողներ են։ Նարիմանովը ունի եղբորների հետ միասին 7 միլիարդ ԱՄՆ դոլար, և նա վերահսկում էր Նիկոլի ճակատագիրը, որպեսզի այդտեղ ոչ մի պրոմխ չլիներ, և շատ կատարյալ ձևով նա այդ ամենը կատարեց։ Եվ Նարիմանովը մուսուլմանական կառուցվածք Հայաստանի այդ բուրգը հասցրեց կատարելության, որը Նիկոլի ժամանակ արդեն երևում էր, որ կատարյալ մուսուլմանական կառուցվածք ունի Հայաստանը, իր բոլոր կառույցները նման են մուսուլմանական հետամնաց երկրների կառուցվածքին։ Այսինքն գագաթին գտնվում է ինչ-որ մեկը, որից հետո բոլորը հերթով, առանց ուղեղների, առանց խելացի մարդկանց, առանց պետական մտածելակերպի, առանց գիտության, տեխնիկայի և այլն, իրար հետև համբուրելով երկիրը տանում կործանման, ինչպես Անգլիան դա կազմակերպում է բազմաթիվ մուսուլմանական երկրներում, երբ ցանկանում է այդ երկրներին վերացնել կամ կարգի հրավիրել տարբեր հարցերով։ Եվ ինչու է այնպես կատարվում, որ Նարիմանովի հեռանալուց հետո, այսինքն Նարիմանովը բանալին տվեց Փաշինյանին և ինքը հեռացավ, և անմիջապես մարդկանց ուղեղներում մոռացվեց և Նարիմանովը մեծ մասի Հայաստանում, և Ռոբերտ Քոչարյանը, բայց Ռոբերտ Քոչարյանին այժմ հանել են Մեյդան, կարելի ասել, որպեսի Սերժ Նարիմանովն ու նրանց բոլորի տականքահայր Լևոն Տեր-Պետրոսյանի անունը ընդհանրապես չշեշտվի, և այստեղ մինչև Նիկոլը կարողանա իր բոլոր ակցիաները տեղադրել այնպես, որ հայերը չկարողանան ոչ բողոքել, ոչ հասկանալ, և երկիրը ավելի սրընթաց տանում է կործանման։ Եվ այդ բուրգում Նիկոլը լեկտիաբար վիրավորելով և հայ ազգին, վիրավորելով հենց ինքը իրեն, վիրավորելով հենց Հայաստանին, վիրավորելով տարբեր բնագավառի մարդկանց, նույնիսկ ազգի 800 հազարին անվանելով անբաններ, համբալներ, մի մասին պատերով կտա, մի մասին ասվալտին կփռի, լա դրանց նայեք, դրանց խոսալուն, ինձ հետ ինչպես, և այլն իր լկտի արտահայտություններով, որը նման իրավունք չունի պետության ղեկավար դիպլոմատը, որը պետք է ունենա էթիկայի ու էսթետիկայի ուսուցիչներ, ոչ ոք այդ ամենը հաշվի չի առնում, այլ մուսուլմանացած այդ ժողովուրդը, Նիկոլի ասաց, փառաբանում է իրենց աստված Նիկոլին, որ այդ տես ումինչ ասեց ոչ մի պատասխանել չստացավ,
որը իրականում այդպես չէ։ Լևոն Տեր-Պետրոսյանը նաև ինչ կատարեց։ Լևոն Տեր-Պետրոսյանը նախ պետք էր հայ գիտնականներին, արվեստի, գործարանների, բարձակարգ աշխատողներին վերացներ, որովհետև նրանք այդ բոլորն էին հիմքը Հայաստանի։ Եվ նա դա փայլուն ձևով կատարեց, նաև եկեղեցին պետք էր ազգին տանել իբր քրիստոնեական, այլևս կոմունիստները չկան, բոլորը դարձան մոլի հավատացյալներ, բայց այդ ընթացքում Վազգենին վախացրեցին, և Վազգենին ասելով, որ այդտես փաստաթղթերը դու ԿԳԲ-ի գործակալ ես, սա իրականություն է, առաջին անգամ ենք ասում, և նրան ստիպելով, որ արագ պետք է մահանաս։ Եվ դեղամիջոցների միջոցով Լևոնի անձնակազմը նրան սպանեց, նույնիսկ իբր հիվանդ ժամանակ Լևոնը գնաց տեսակցության, որից հետո իբր Ամերիկա մեծ հայերի նշանակած մարդն է Կարեգին Բն, բայց իրականում Լևոնի նշանակած անձնավորությունն է։ Ինչու Կարեգին Բն? Կարեգին Բ-ին արդեն վաղուց պատրաստել էին, որ եկեղեցին նույնպես տանում ես մուսուլմանական կառույցի, ոչ թե պետք է լինի ազգասիրություն և այլն, պետք է լինի պորնգություն, միասեռամոլություն, թալան, ավազակություն, կեղտոտ բառապաշար և այլն, որը փայլուն ձևով կատարում է Գարեգինը և որը փայլուն ձևով նաև Վարկաբեկում եկեղեցին, բացի Վարկաբեկելը, նաև փայլուն ձևով կարողանում են հսկել այդ ամբոխին, որոնք գլուխները կաղ ոչխարի պես գնում են այդ եկեղեցիները և ընդունում իրենց ոչխարությունը։ Մենք եկեղեցում ընդհանրապես շատ քիչ ենք կպել, բայց այսօր կպչում ենք նրա համար, որպեսզի նաև հասկանաք, որ Լևոնյան այդ կառույցը, որը հսկվել է և որի ծրագիրը նախորոք մշակվել է Իսրայելում, դա կատարվել է մի քանի ինստիտուտներում, որը Անգլիայից ստանալով կմախքը, թե ինչ պետք է կատարեն, վերամշակվել է 93-119 մինչև անձնավորություն է աշխատել այդտեղ, հրյաներ, որոնք կազմել են բոլոր բնագավառներում, արդյունաբերությունում Լևոնը ինչ կատարի որ թվականին, ամեն տարի ստացել է հրահանգները, գիտությունում ինչ կատարի, դպրոցներում ինչ կատարի, արվեստում ինչ, եկեղեցում ինչ, ժողովրդի մեջ ինչ, այդ ամենը Լևոնը ինքը իրենից չէր հնարել, քանի որ ինքը հենց հիմնականում Իսրայելի լրտես է, և նույնիսկ եկեղեցին հասցրեց այդպիսի իրավիճակի։ Հայաստանի Հանրապետությունում, Հանրապետությունը ում է նման իր բարքերով, միասեռամոլներ, այլասերվածներ, նարկոմաններ և այլն, դա Եվրոմիության պահանջներն է, որը Հայաստանը փայլուն ձևով կատարում է իբր Եվրոմիությանը ինտեգրվելու համար։ Եվ այստեղ օրինակի համար վերցնենք Մկնիկին կամ Դոդի Գագոյին Էշին գովաբանում և շղթայական ծնկի գալիս նրա առաջ, ազերում և մուսուլմաններին հատուկ ձև է, և ոչ մեկը, նույնիսկ Դոդի Գագոյի կամ Մկի շրջապատում կան իրենից խելացի մարդիկ, որոնք արդեն ընդունելով այդ կառուցվածքը մուսուլմանական, այդ կրոնը, արդեն ծնկի են գալիս նմանների առաջ։ Հայաստանից մնացել է միայն անունը, Հայաստան անունը։ Հայաստանը անապատ երկիր է, որը իր տնտեսական, քաղաքական, բարոյական, արվեստի, գիտության բոլոր բնագավառներում
իր կառույցներով մուսուլմանական եկեղեցին, ինչպես մուսուլմանական կառույց, եւ միայն անունն է Հայաստան 1700 տարեկան քրիստոնեական երկիր, որը նույնպես քրիստոնեությունը հայտարարություն է, դա չի հարցը, բայց քրիստոնեությունը մի երեք աստիճան ավելի բարձր մակարդակի վրա է գտնվում եւ քրիստոնյա երկրները, քան մուսուլմանական երկրները, հատկապես մուսուլմանական հետամնաց երկրները, որին հավասարվել է Հայաստանը։ Դա հատուկ արված է նրա համար։ Հետագայում անգրագիտությունը և ասել Լևոն Տեր-Պետրոսյանը 200 տարի հետո ամեն ինչ սին է, մարդիկ կմոռանան, նույնիսկ կարդալ չեն իմանա և ավելի լավ վերահսկելի կլինեն, եթե Հայաստանը իրոք մնա գոնե այսօրվա իր կարգավիճակով աշխարհաքաղաքական քարտեզում։ Նույնիսկ երբ պետականություն չուներ Հայաստանը, ավելի հարուստ էին մարդիկ և ավելի հայ, ավելի խելացի մտածող, քան այսօր։ Օսմանի ժամանակ բանկերի 80%-ը հայերինն էր, և հայերը ավելի հարուստ էին, ավելի կազմակերպված, ավելի ազգասեր, քան այսօր։ ՍՍՄ-ի ժամանակ լավագույն ապրող ազգերից մեկը Սովետական Միությունում դա հայ ազգն էր։ Բայց Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, որը մինչ օրս դա միայն Լևոնի ժամանակը շրջանն է, ոչ մի Նիկոլ, ոչ մի Սերժիկ, ոչ մի Ռոբերտ, դրանք միայն փոքրիկ մանկլավիկ խաղացողներն են, Լևոնի ժամանակ Հայաստանը դարձավ անապատ և մուսուլմանական բարքերը վերևից ներքև հսկում են Հայաստանը և ժողովուրդը արդեն համաձայնվել է այն մտքի հետ։ Օրինակ, այստեղ խոսենք և բերենք այդ օրինակները։ Բուրգը ինչպիսի տեսք ունի։ Գալիս է շատ հեռվից հրահանգները, Լևոն Վազգեն Մանուկյան, Լյուդմիլա Տեր-Պետրոսյան կատարում են այդ հրահանգները, որից հետո իջնում է հրահանգները Հայաստանի ջհուդներին, որոնք հսկում են ամբողջ ապարատը, քանի որ 90,000 ջհուդներ կան Հայաստանում, որոնք բոլորն էլ Հայաստանի պետական կառույցներում կարևոր, նույնիսկ չերևացող, բայց շատ կարևոր աշխատանքներ են, և ոչ թե Հայաստանը հսկվում է կամ Հայաստանը ունի ազգային և անվտանգության ծառայություններ, այլ ընդհակառակը այդ բոլոր ծառայությունները հսկում են, որպեսզի հայերը չհասկանան, թե իրականում ովքեր են երկիրը հսկում և ինչ է կատարվում Հայաստանում, ինչպես են թալանում, ավիրում և ոչնչացնում երկիրը։ Որից հետո գալիս են այս ոչխարները՝ Քոչարյան, Նարիմանով, Մուկ, Լֆիկ, Լիսկա, որից հետո, այսինքն այս մասին խոսենք, սրանք այս մի քանի անունները, որոնք տրվեց Քոչարյան, Նարիմանով, բոլորը անգրագետ 4-րդ դասարանը վերջացած սրիկաներ են, որոնք նույնիսկ հաշվել կամ աշխարհից ընդհանրապես գաղափար չունեն, միայն կատարում և լավ հիշում են իրենց տերերի, հատկապես Լևոն Տեր-Պետրոսյանի հրանգը և ինչպես կատարեն։ Եվ այստեղ եթե մենք դիտարկում ենք, ապա ինչ տեղի ունեցավ Հայաստանից, քշեցին Հայաստանի կորիզը 8-ից 8 տարիներին, մի մասին 93-94 թվականի պատերազմում հերոս խելացի ազնվորություններին, սուտրահանգներ էին տալիս, կամ հետևից այս քանի օրը Վազգեն Սարգսյան կոչված Լևոնի ստրուկ, որի կիլլերները կյլում էին հետևից հայ հերոսներին խելացի, և մի մասին նույնիսկ գումարտակներ և այլն սուտրահանգներ տալիս, կեղծրահանգներ, ընկնում էին ադրբեջանցիների թակարդը, եթե կարողանում էին դուրս գային, հետևից Մամվելի և Սարոյանի և այլն գրուպաները նրանց ոչնչացնում էին։ Այդ ամենը փաստերին, այդպիսով Հայաստանի կորիզը նրանք լիկվիդացրեցին, և միջակցությունից բարձրերը նույնպես տեսնելով, որ պայքարող չկա իրենց հետ վերացնելու Լևոնյան ապարատը, նորից թողեցին հեռացան, մնացին կառավարելի մասաները, որոնք նույնիսկ կոմունիստների ժամանակ
նույնպես սիրում էին, որ իրենց որևէ մեկը կառավարի, իրենք միայն ունենան օրվա հացի փող։ Որից հետո եկավ Նիկոլի Թայֆան, լրիվ ճեղուտներ, Լյուդմիլայի պատրաստված նախորդ ֆիլմերում կա այդ մասին, որոնք ինչ կադարեցին, որոնք իրենց արտահայտություններում հայ ազգի, հայ մարդու, Հայաստանի, իրենց լկտի արտահայտություններով վարկաբեկում են և ոչ ոք նրանց պատասխանատվության չի կանչում, բացի դա անխնա թալանում երկիրը, քան Նարիմանովի ժամանակ էր։ Դրանց հետո գալիս են գողականները, որոնք նույնպես երկիրը ղեկավարելու կառույց է, որը իբր անկախ է, բայց ղեկավարվում է վերևից, կամ Լևոն Տեր-Պետրոսյան, կամ այժմ Նիկոլի կողմից, թե որոնք ինչ կատարեն որ թաղամասում, որ մարդու հետ, իբր հիմա էլ պետական մարմինները չեն գումար տնում, այսինչ գործարարի կամ տանում ինչ-որ գումար, այլ գողականներն է կան տարան։ Սա նման բան չի կարող լինել, որքան էլ գողականներ լինեն, խելացի մարդը միշտ էլ կմտածի այդ գողականները բանակ չունեն, 30,000 անձ ոստիկանություն չունեն, մեկ օրում նրանց բոլորին կարող են հավաքել, գցել նույնիսկ Նուբարաշենի աղբանոց։ Որից հետո գալիս են թաղապետեր, գյուղապետեր, որոնք հսկում են նույնպես ամեն մի թաղամաս, տվյալներ տալիս ներքևից վերև բոլորի մասին, թե ով ինչով է զբաղվում, քանի դեռ իսկական հայկա, նրանց կամ գլուխն ուտեն, կամ տանեն մի քանի տարի փակեն Բերդում, մինչև իրենց սև գործը ավարտեն, Հայաստանը լրիվ անապատասնեն։ Որից հետո գիտության և արվեստի աղբակույտը, նույնիսկ եթե մեջները կային ժամանակին գիտնականներ, խելացի լավ արվեստագետներ, ապա բոլորին ստիպել են, որպեսզի պետք է լինի այսպիսի սիստեմ և դուք պետք է համակերպվեք նրանց հետ։ Ոչ մի նորմալ արվեստագետ Հայաստանում չմնաց, բացի անգրագետները և գիտության մեջ նույնպես բուհերում և այլն, անգրագետները կամ արդեն ծախված բուրգը ընդունող մուսուլմանացված այդ աղբակույտը։ Այն Հայաստանը, որը 30 տարիների ընթացքում դարձրեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ամփոփենք այսօրվա այսքանը և մի փոքրիկ հարցնույնպես քննարկենք։ Իրականում ինչ կատարեցին, ինչպես փոխեցին ստրուկտուրան Հայաստանի, որպեսզի այն ավելի կառավարելի լինի և կարողանան ցանկացած պահի Հայաստանը կամ վերացնեն, կամ ընդհանրապես պահեն այնպիսի իրավիճակում, որ ինքը իրեն ներսից վերացնի, որպեսզի այլևս հարց չլինի, որ թուրքերը, ադրբեջանցիները կամ ինչ-որ ուժեր կատարեցին ցեղասպանություն, ավելի լավ ճանապարով ներսից վերացնում են։ Ինչի համար այսօր պատրաստեցինք այս ֆիլմը, ոչ թե Ռուբեն Ախվերզյանի խոսալուց հետո, այլ ընդհանրապես այս ֆիլմը պատրաստել, սպասում ենք նաև մեկ պատասխանի, որի մասին ստացանք լուրը այսօր, և դրա համար այս ֆիլմը պատրաստվել է այսօր նաև այս Ռուբեն Ախվերզյանին գցելով այս ֆիլմի մեջ, որ մարդիկ նաև այսքանը հասկանան, քանի որ ասացին, որ երկար ինչ-որ սայթերում քարկոծում էին այս արվեստագետ։ Հարցը այստեղ ինչում է։ Որպեսի աշխարհի հայերը 10 միլիոն և անգլիացիք լավ էլ գիտեն, որ 56-ից ավել միլիոն հայեր կան տարբեր անազգանումներով ոչ հայի, նույնիսկ 10 միլիոն Թուրքիայում ծպվածներից բացի դա նաև կա 36 միլիոնից ավել հայեր կիսա հայկական անազգանով կամ ընդհանրապես հայի անազգանումի հետ կապ չունեցող, բայց էթնիկ հայեր են, որպեսի այլևս հարց չլինի հայերի հետ, նրանք հնարավոր է ներսից ոչնչացնեն Հայաստանը, այսինքն Հայաստանը ինքը արդեն խնդրի կամ այնքան վարկերը վերցնի, որ վարկի դիմաց երկիրը վաճառի ինչ-որ երկրների, ինչպես Եվրոմիությունում ցանկանում էին կատարել Հունաստանի հետ։ Նաև կա այդ տարբերակը, այդ տարբերակին մասին մենք իմացել էինք մի երկու ամիս առաջ, փորձում էինք ճշտել և այսօր ճշգրիտ, երեք ավելի ճշգրիտ պատասխանը ստացանք, որ
իրականում հնարավոր է նաև այդ տարբերակով Հայաստանը վերացնեն, այսինքն Հայաստանը ինքը առաջարկի իրեն տարածությունները, որպեսզի իբր գոյատևի։ Եվ ինչպես կազմակերպվեց այդ ամենը ջհուդների կողմից, ամփոփենք այս կանը։ Լևոն Դերպետրոսյանը պետք է առաջի հերթին ոչնչացներ այն, ինչը սնում է երկրի, այսինքն արդյունաբերություն։ Եթե չկա արդյունաբերություն, ապա երկիրը կրախի է ենթարկվում, կամ նա ոչ Մոնակոն է Հայաստանը, ոչ ունի աշխարհակաղակական լավ դիրք տուրիստիկայի համար, և ոչ էլ այլ, այսինքն Հայաստանը ինքը իրեն պետք է պահեր արդյունաբերությամբ, այնպիսի արդյունաբերությամբ, քիչ հուն կատար, բայց արժողությամբ, որը չկատարվեց, և Լևոնը քանդեց 1200 խոշորու միջին գործարանները։ Դա նա կատարեց մութուցուրտ տարիների ժամանակ, ստեղծեց արհեստական այդ ամենը, որից հետո 93-94 թվականների հայ-ադրբեջանական կռիվը Արցախի համար իբր արդեն հայերը գրավեցին, բայց փոխանակություն տեղի ունեցավ դաշտային Արցախը, Գանձակի, Կիրովաբաթի, Սումգայիթի, Բաքվի այդ ամենի փոխարեն այս 7 շրջանները հետագայում ադրբեջանցիներին Իսրայելից հրանգ է տրվում, պահանջեք ամբողջը։ Հայերն էլ հրաժարվում են իբր Մադրիդյան, Կազանի, Միսկի և այլն փաստաթղթեր, փաստաթղթեր են փորձում համոզել գտնել, բայց այդ փաստաթղթերը այդ ամենը դրանք բոլորը ֆիկցիա է։ Եթե Անգլիան ցանկանա, մեկ գիշերվա մեջ Արցախը կոչվի կամ անգլիական, կամ հայկական, կամ ադրբեջանական, կամ նույնիսկ կարող է կոչվել կոլումբական Արցախ։ Այդտեղ հարցը ուրիշ, հարցը նրա մեջ էր, որպեսզի երկու ակլորներին թուլացնեն, առնոտեն և իրենք իրենց վերացնեն, և Անգլիան ինչ-որ հարցեր ունի այստեղ, որը կարգավորի հողի պարտքի դիմաց հողեր վերցնելով, և դրանով հայերը այլևս չունենան ասելիք, որ մեզ կոտորեցին, մեզ ոչնչացեցին, դուք ինքներդ եք ներսից փեթած, որը Նիկոլ Փաշինյան կոչվածը լավ պարզել արտահայտվեց, 800 համբալներ, թամբալներ կան Հայաստանում, դա պատահական չէր, Նիկոլը ոչ մի պատահական բան չի ասում, բոլորը ծրագրավորված վերևից գալիս է, և նա և մյուսները օգտագործում են այդ ամենը, որ հետագայում այդ տեսակ Նիկոլն էլ ժամանակին ասեց, որ թամբալ համբալների պատճառով պետք է Զանգեզուրը տանք անգլիացիներին կամ պետք ամերիկացիներին կամ ֆրանսիացիներին կամ ռուսներին, որպեսզի մենք կարողանանք գոյատևել, հետո ռուսները կվաճառեն Թուրքիային կամ Ադրբեջանին կամ Անգլիացին, ահա թե ինչ ճանապարհով են այսօր ուզում Հայաստանը վերացնել անգլիացին, այսինքն պարտքի դիմաց տալիս են նաև տարածություններ, որից հետո այդ տարածությունը տվյալ երկիրը, որը գնել է, վաճառում է մեկ այլ երկրի, քանի որ Հայաստանը հնարավորություն չունի, հայերն էլ գումար չեն դնի, որ այդ հողակտորը նորից գնեն։ Եվ դրանց հետո Լևոն Տեր-Պետրոսյանը բերեց այս երկու սրիկաներին, և Հայաստանի ամբողջ կառուցվածքը իր կառուցվածքով նման է, ոչ թե նման է, կրկրօրինակ է մուսուլմանական աղքատ երկրների կառուցվածքի, վերևից ներքև համբուրելով վերևինի քամակը, անգրագիտություն, որոնք բարձր պաշտոնների են, ոչ մարդկային հատկություններ, ոչ պատիվ, ոչինչ, միայն տականքներով երկիրը տանում են կործանման, որի ապացույցներից մեկը նաև դիտարկենք այժմ, և սրանով ավարտենք այս ֆիլմը, որպեսզի հասկանաք, որ Հայաստանի և տնտեսական, և քաղաքական, և գիտական, և կրոնական, և բոլոր բնագավառները, դրանք մուսուլմանական կառույցներ են, մուսուլմանական հետամնաց երկրների համար ստեղծված կառույցներ, որոնք մշակվում է Անգլիայում և տվյալ երկրի համար, Հայաստանի համար մշակվել է Իսրայելում, որին մասնակցել են մինչև 118
իսրայելցիներ, կազմելով Հայաստանի համար այդ ծրագիրը, թե Լևոնը ու մնացած եմ, մինչև որս Նիկոլայ Թայֆեն, ինչպես ոչնչացնեն, Հայաստանը ներսից. Դրանք բոլորի ճշգրիտ տվյալներ են, փողոշը լացեց Աննային, և Աննա Հակոբյանը տալով կենտրոնին այսպիսի արտահայտություն, կենտրոն հեռուստալիքի այդ Ջհուդ Պետրոսին, ենթադրենք չունեմ աշխատասենյակ ու բարձաստիճան պաշտոնյա է գալիս, ես որտեղ եմ իր հետ հանդիպելու, բուդկա եմ վարձելու, այսինքն փողոցային լկտի արտահայտություններով Աննա Հակոբյանը փորձում է իր մուտի լովկիկով դուրս գալ այն ամենի տակից, թե ինչու էր Նիկոլայի հետ գնացել Բելգիա. Իսկ ինչ հիմնադրամ, ինչ գրասենյակ պետք է դու ունենաս և ինչու պետք է ունենաս հատկապես այնտեղ, որտեղ դու ինքդ ես ցանկանում. Կա գերագույն խորհուրդ, գերագույն խորհուրդը կորոշի կամ ինչ որ հիմնադրամ ես, ինչու պետք է գտնվի կառավարական այդ շենքում այդ հիմնադրամ. Երկրորդ հարց. Ինքնաթիռում տեղ կար այսպես թե այնպես այդ ինքնաթիռը թրջելու էր. Դրա համար կային շատ կարիքավոր հայեր, զինվորներ, որոնք 230 հոգի, որոնք կորցրել են իրենց առողջությունը, մարմնի վերջավորությունների մասեր, որոնց կարող էին այդ ինքնաթիռով տանել Բելգիա, և այն ծախսերը, որ մի քանի կիլոգրամ շոկոլադ էր գնելու Աննա Հակոբյանը այդ ծախսերով վիրահատել այդ հերոս տղաներին. Երկրորդը, լավ, տեղ կար, մեկ տեղ էր, թե 10 տեղ, բա աղջիկդ ինչ էր հետդ գալիս, այսինքն այս լկտիները Հայաստանը ընդհանրապես դարձրել են մի գավառային ցեղ, որտեղ խինկալ են արտադրում, և երբ ցանկանում են, նստում են ինքնաթիռը, որտեղ ցանկանում գնում. Ահա այդ մուսուլմանական կառուցվածքը, որը հաշվետու չէ ոչ ժողովրդին, ոչ ազգային ժողովին, իսկ ազգային ժողովը դա նույնպես այդ մուսուլմանական բուրգն է, բոլորը սրիկաներ, բոլորը մեկը մեկի հետև համբուրող, բոլորը արդեն վաղուց նշանակված, թե ով պետք է անցնի այդտեղ, և այդպիսով Հայաստանը դառնում է ծաղրու ծանակի առարկա, դա հատուկ է արվում նրա համար, որ Աննայի նման լոբի մաքրողը գնա Բելգիա, այնտեղ մի երկու սխալ արտահայտություն, մի երկու քայլ նույնիսկ պահվածքի մեջ, նույնը իր ամուսին Նիկոլը, որից հետո և Բելգիայում և Եվրոպայի թերթերում նշվի այդ մասին, և այլ երկրներ, որից հետո երբ որ Հայաստանը կվաճառեն կտոր-կտոր, ասեմ, որ այ տեսեք ով էր պատճառը, դուք եք ընտրել նման անգրագետ միջակցությունի ցածրերին լկտի այս արտահայտվող մուտիլովչիկ անձնավորություններին, դրա համար Հայաստանը կործանվում է. Ահա այն ամենը, ինչը պետք է դուք իմանայիք, և այստեղ պատահական չենք տեղադրել նաև Աննա Հակոբյանին և մնացածին, որպեսզի հասկանաք իրականությունը, ինչպիսի կառուցվածք ունի Հայաստանը. Դրա համար, սիրելի հայրենակիցներ, եթե մեր անդամներին դիմում եք, ես մեր բոլոր 111 հոգու և բժշկի անունից ձեզ հայտարարում եմ, մեր բոլորի անունից, որ մենք Հայաստանում չենք կարող ապրել, քանի որ մեր կեցվածքին, մեր պատվին անպատիվ է այդ պայմաններում ապրել և գոյատևել. Երկրորդը, ինչու չենք վերադառնում, չենք վերադառնում նրա համար, որովհետև այս անգամ արդեն ձեզ, ոչ միայն մենք, տարբեր մարդիկ զգուշացրել էին և նորից ընկակ ծուղակը.
և մենք ոչինչ չենք կարող անել այն մեխանիզմի, որը արագ ձևով գնում է կործանման, ինքնակործանման, դուք ինքներդ ներսում գտնվելով, մի մասը հասկանալով, մեծ մասը չհասկանալով, մեծ մասը վախի ազդեցության տակ ընդունել եք այդ կրոնը, այդ կառուցվածքը և այդ կառուցվածքով երկիրը տանում եք կործանում։ Ինչպես նշեցի, այստեղ կարևորը նաև, որ ոչ թե Ղարաբաղյան պատերազմով Հայաստանը, Ադրբեջանը կգրավի, վերջին մեր ունեցած տվյալներով մի գուցե մեկ ամիս, երեք ամիս հետո Անգլիան փոխի իր մտադրությունը, այլ ծրագրի, բայց մեր ստույգ տվյալներով անգլիացիք փորձում են Հայաստանին, ինչպես փորձում էին դա անել Հունաստանի հետ, եթե Հայաստանի հետ կատարվի դա, քանի որ առաջին փորձադաշտը ամենահզոր մենք ենք, ապա մյուս երկրների հետ կկատարվի և մյուս երկրները կտոր-կտոր կվաճառեն իրենց տարածությունները։ Եվ այստեղ մենք հասկացել ենք նաև մի Անգլիան իր տարածությունից ավել ունեցել է ժամանակին 1476 թվականներից 189 անգամ ավելի մեծ տարածություն։ Այսօր նա օֆիցիալ ձևով մեզնից տարած գումարները տարբեր ճանապարներով, նախորդ ֆիլմերը դիտեք և կհասկանաք նաև ինչ ճանապարներով է տանելու նաև Նարիմանով, Ռոբերտ Լևոնի փողերը, կգնի Հայաստանը, մեր փողերով մեր Հայաստանը կգնի և կկոչվի անգլիական ինչ-որ մի օրինակի համար քաջարանի մոլիբդենի հանքային տարածություն կամ մոլիբդենի հանք, հայկական անունը կճնչվի և Անգլիայի համար դա միայն կլինի մոլիբդենի հանքը շահագործելու մի փոքր տարածություն իրենց համար։ Կգնեն օրինակի համար գերմանացիք Հունաստանի ինչ-որ մի քանի մեծ կղզի, հետագայում պարտքերի դիմաց կնվիրեն նորից Անգլիային և այլն։ Այն ամենը, ինչ նրանք կատարում են և որի զոհն ենք դառնում Աննա Հակոբյանի նման լոբի մաքրողների և նրա կիսաանգրագետ գժանացի ենթակա ամուսնու կատարած արտահայտությունների, վարվելաձևի և կառավարությունն ու Հայաստանի պետականությունը իր տերերի Լևոնի և մնացածի հետ, որը տանում է անվերադարձ կործանման։ Միգուցե այս տարբերակը աշխատի ավելի շատ և այս տարբերակով մեզ վերացնեն, քանի որ աշխարհին կասեն ոչ մի ցեղասպանություն չի եղել, հայերան շնորհք ազգային, ինչպես Նիկոլն ասեց, համբալ, ով էր դրանց այդ կամ պահելու 7 միլիարդ պարտք ունեին, պարտքը չտվեցին, հիմա էլ երկիրը կրախի մեջ է, ժողովրդին պահելու համար 20 միլիարդ պարտք են վերցրել, որոնք Լևոնան կմսխեն, որի դիմաց Զանգեզուրը կամ օրինակի համար Շիրակի մարզը հանձնում ենք փողի դիմաց։ Այսքան, սիրելի բարեկամներ, եւ հասկացեք, որ Հայաստանում գտնվողները դուք գտնվում եք մուսուլմանական հետամնաց երկրների կառուցվածքում, այն կառուցվածքով, որը Հայաստանը ղեկավարում է, դա նույն կառուցվածքն է, որով հնարավոր է շատ արագ ձևով ինքնակործանման գնակ։